Եվսպես ուշադրություն հրատապտեղի կատվություն Ռուսաստանի Դաշնությունը Կրեմլի վրա հարձակումը ներկայացրեց որպես մահափորձ ընդդեմ Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինի։ Հիշեցնենք, որ գիշերը ուկրաինական զինված ուժերը փորձեն առել հարված հասցնել Պուտինի նստավայրին, իհարկե այդ ամեն ինչը գրեթե իրականություն է դարձել, և Կրեմլի անմիջապես վերևում Ռուսաստանի Դաշնության դրոշի կողք կողքի ոչնչացվել է ուկրաինական զենքը, որը պատրաստվում էր պայթեցնել Կրեմլը։ Մինչդեռ Ռուսաստանի Դաշնությունը խոսում է սեփական հաղթանակը ապահովագրելու մասին, այսօր մենք տեսնում ենք հետևյալը, որ ուկրաինական զենքերը հասնում են մինչև Մոսկվա, սա Ռուսաստանին հստակ պահանջեր, որ եթե Ռուսաստանը չկատարի ամբողջ աշխարհի պահանջը, Ռուսաստանը կարող է պատերազմը տեսնել Մոսկվայում և պատերազմի դաշտ դառնալ նաև Մոսկվան։ Մենք հիշում ենք հետևյալը, որ պատերազմի սկզբից ամենաառաջնային օրերին, երբ ծանր մարտեր էին ընթանում, Ռուսաստանի Դաշնությունը անխնայաբար ռմբակոծում էր Կիևը և Կիևում նույնիսկ բազմաբնակարան շենքեր էին ռմբակոծվում, այսինքն հարվածը ուղված էր նաև քաղաքացիական անձանց, այլ ոչ թե զինվորականների։ Սա շատ կարևոր արձանագրում է, որովհետև մենք մեղադրել ենք Ադրբեջանին, որ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ հարձակում գործելիս Ստեփանակերտի վրա հարվածները հասցրել և այն հատվածներում է հիմնականում հարվածել, որտեղ որ մարդիկ են ապրում, այսինքն բնակելի շենքերին և բնակելի թաղամասեր է Ադրբեջանը ռմբակոծության տակ պահել օրեր շարունակ։ Մենք այս ամենիչի դեմ ենք խոսում, ու Ռուսաստանը, Կիև և մի շարք այլ քաղաքներ ռմբակոծության տակ է պահել հարված հասցնելով բնակելի հատվածներին։ Այսօր Կրեմլի վերևում գլխի վրա պայթեց ուկրաինական զենք, պայթեցվեց ռուսական հակաօդային պաշտպանության ուժերի գործողությամբ, բայց այդ ուժերի գործողությունը այնքան թույլ է, որ եթե դա չպայթեցվեր մեկ վայրկյան շուտ, ապա դա կլիներ ճակատագրական Ռուսաստանի Դաշնության իշխանությունների համար։ Իրենք թողել են, որ դա հասնի միջև Կրեմլ, միջև Մոսկվա, և սա խոսում է Ռուսաստանի հակաօդային պաշտպանության ճեղքված լինելու մասին։ Իհարկե ոչ մի բան անսպառ չէ, ընդանում է պատերազմ, նաև ոչնչանում են զենք զինամթերք, այսինքն այդ պատերազմի հիմնական ռեսուրսները գնալով սպառվում են, և թե Ուկրաինան, թե Ռուսաստանը կորցնում են իրենց պաշարները զենքի, և իհարկե նաև գումարներ մեծ քանակությամբ ի տարբերություն Ռուսաստանի Դաշնության, Ուկրաինան շարունակաբար զինվում է տարբեր երկրների կողմից, իսկ Ռուսաստանը ունի միայն իր անձնական սեփական պաշարները և դրա հիման վրա ինք տանում պատերազմ, բայց այդ ամեն ինչը իհարկե հավերժ չէ, և այդ ամեն ինչը վերջանում է, ապացուցվեց հենց այս հարվածով Կրեմլին, որ Ռուսաստանը կորցրել է իր վերահսկողությունը սեփական տարածքի նկատմամբ։ Սա Ռուսաստան իշխանությունների այն սխալն է, որ իրենք պատերազմը չցանկացան կանգնեցնել այն ժամանակ, երբ որ իսկական հաղթանակ կարող էին տանել։ Եվ այսպես ուշադրություն Ամերիկայի Միացյալ Նահանգներում ընթանում է հայ-ադրբեջանական բանակցությունները Միացյալ Նահանգների կողմի գլխավորությամբ 3 օր պետքա տևի բանակցությունները Հայաստանի Հանրապետության ըստ նախորոք հայտարարված ծրագրի, այն կարող է նաև բանակցություններ լինել խաղաղության պայմանագրի վերաբերյալ։ Ռուսաստանի Դաշնությունից հայտնում են, որ Արևմուտքը իդեմս Ամերիկայի և Եվրոպայի հայ-ադրբեջանական կոնֆլիկտում փոխանակ նրան, որ ձեռք բերեր առաջընթաց, ավելի բարդացրեց իրավիճակը և Հայաստանի ու Ադրբեջանի կանգնեցրեց նոր լարված մթնոլորտի առջև։ Սա ցույց է տալիս հետևյալը, որ Ռուսաստանը չի ցանկանում, որ բանակցությունները ընթանան Միացյալ Նահանգների առաջնորդությամբ կամ եվրոպացիների առաջնորդությամբ, իրենք ցանկանում են
բոլոր մանրամասներին տեղյակ լինել եւ ամեն ինչ կատարվի իրենց աչքի առջև եւ իրենց ձեռքով, ինչպես որ ստորագրվեց նոեմբերի 9-ի պայմանավորվածությունը, ըստ էության այդ պայմանավորվածության ոչ մի կետ չի պահպանել Ադրբեջանը եւ չի պահպանել Ռուսաստանը, այլապես Լեռնային Ղարաբաղում այսօրվա պատկերը չէր լինի։ Ռուսաստանը ինքը շատ դաժանաբար է վերաբերվում այն փաստին, երբ իմանում է, որ բանակցություններ են ընթանում հայերի, ադրբեջանցների եւ այլ երկրների միջև հայ-ադրբեջանական խնդրով, ինքը մտածում է, որ Հայաստանը փորձում է բանակցությունների ամբողջ պրոցեսը տեղափոխել այլ երկրների օրակարգ, եւ Ռուսաստանի Դաշնությանը մենք մերժում ենք ու փորձում ենք դուրս թողնել հայ-ադրբեջանական բանակցություններից, բայց այս ամեն ինչը նաև Ադրբեջանին է վերաբերվում։ Ադրբեջանը, եթե չցանկանար Ամերիկայի հետ բանակցությունների գնալ, Ադրբեջանի արտգործնախարարը այսօր Միացյալ Նահանգներում չէր գտնվի եւ բանակցություններ բնականաբար տեղի չէր կարող ունենալ։ Հետևաբար Ռուսաստանը Հայաստանին մեղադրելու որևէ պատճառ չունի, այլ Հայաստանը ունի Ռուսաստանին մեղադրելու բազմակի պատճառներ ամբողջ Լեռնային Ղարաբաղի պրոցեսը տապալելու կամ այն խեղաթուրելու համար։ Ռուսաստանի Դաշնությունն է ստեղծել Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտ եւ հետո էլ մեղադրում են մեզ, որ մենք իրենց հետ չենք փորձում լուծել խնդիր։ 30 տարի բանակցություններ են ընթացել Ռուսաստանի տարածքում, Ռուսաստանի տարբեր ղեկավարների, հիմնականում Պուտինի գլխավորությամբ։ Հարցը այդպես էլ չլուծվեց եւ 20 թվականին տեղի ունեցավ պատերազմ, այսինքն այնքան էր բանակցությունները դարձել անիմաստ, որ Ադրբեջանը որոշեց գնալ ռազմական ճանապարհով հարցի լուծման։ Հնարավոր է այս ամեն ինչը նաև Ռուսաստանն էր Ադրբեջանի խորհուրդ տվել, որովհետև Հայաստանի հետ այլ բաներ չեն կարողանում պլանավորել եւ ստանալ, Հայաստանի իշխանություններն էլ չեն կարող Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին հենց այնպես հանձնել, որովհետև այյունով գրաված հողեր էին եւ պետք է այդ ամեն ինչը արունով էլ հետ վերադարձվեր, գրավվեր Ադրբեջանի կողմից։ Եվ այս դեպքում Ադրբեջանը ինքը չկարողացավ ավել առաջ գալ, քան ինչը որ այսօր ինքը ունի։ Հիմնական տարածքները Ադրբեջանին հանձնվել են նոեմբերի 9-ի պայմանավորվածության պայմանագրով, եւ Ռուսաստանի Դաշնության իշխանությունները կարծես թե նախորդ ծրագրել էին, թե Ադրբեջանը ուր պետք է հասնի, որ իրենք առաջարկեն Հայաստան։